Սիրով ախբերը խարը ախբերս մեր երկիջ ախբերը գեղեցիկ երկրն վիրում է լենականի խարեպներին լենականի ախբերներին գնացին հերու ես հերու արդեն երևում եմ ես էլ դարդին երևում եմ բաշեմ դիմանում հանուսները յաշիկ նստան դուբայ գնացին ախկատներն ու քասիպները սովաս մնացին Լենականի ախպերներին լավ էլ նեք, առողջ ու սիրով ձեզ համար։ Ուրբալ ախպերս։ Գնաց, հետո գնաց, յոթով։